Կենդանակերպերից եթե հարցեր են տալիս, համապատասխանում են ներդաշնակ են, թե ներդաշնակ չեն, ճիշտ չի դա։ Նույն տարերքի կենդանակերպի նշանները լավ է, որ միացնելու, բայց սա էլ քիչ է, հարաբերական է։ Ինչը որ գառասկոպները գրում են, ես չեմ հիմնվում դրանց վրա, որտեղ դա ճիշտ չի։ Կրակի նշանները խոյը, առյուծը և աղեղնավորը։ Այսպեսի մի բան, այ հենց կարճ ասեմ, թող ձեզ շատ հասկանալու պարզ լինի։ Առյուծի և աղեղնավորի միությունը ամենաիդեալական միությունը համարվում զույգերի։ Երկուսն էլ կրակի նշանն են, երկուսն էլ ընտանիք, ընդեղ աղեղնավորը շատ նպատակային է, իր ամեն քայլը պետք է լինի նպատակային, առյուծն էլ ինքն էլ, եթե կինը ֆանատ մայրը համարվում, ընտանիքը սիրող, տղամարդիկ լավ հայր են համարվում, որ ամեն ինչ կանեն իրենց ընտանիքի համար, բայց այսպեսի բան էլ կա, աղեղնավորներից շատերը, հատկապես տղամարդկանց, եթե ասենք, շատ են սիրում կանանց։ Դավաճանությունները շատ է լինում, բայց սա էլ հարաբերական է, հիմա ասեմ բոլոր աղեղնավորները մանեկող են, այդպես չի։ Տեսեք ինչ ասում, երկուսն էլ կրակի նշան են, այն դեպքում կլինի իդեալական, երբ որ զույգերից մեկը գնա փոխզիջման, աղեղնավորը կարող է գնա, բայց առյուծը կգնա ոչ, առյուծը այդքան էլ չի գնում փոխզիջման, որտեղ ինքը իրան դրել է առաջնորդի տեղ, այնպես որ չեն կարող ասենք, որ իդեալական զույգեր են համարվում, սիրո հովանավորող մոլորակը համարվում է Վեներան, նաև լուսինն է լինում, բայց սա էլ քիչ է, ես էլ եմ ասում աստղաբանությունից, եթե կենդանակերպերից, մոլորակներից, մարդկանց հետաքրքիր հարցեր կա, որ որը որը հետ անի, որ որը որ գտնի, որ լավ լինի, դա այդքան ճիշտ չի, ժողովուրդ ջան, ճիշտ չի դա այդքան, ինչը որ գրվում է, կար, այդպես լինի, բոլոր այդ կառասկոպները կկարդան կամ ուստանան իդեալական ընտանիքներ կունենան։ Այսպեսի հարց, այդ կենդանակերպերի մասին նորից ասում, ինչ հարց հղել են, այդ հարցերը պատասխանեն, որ պարզ լինի, մյուս անգամ այդ հարցը չտան, կենդանակերպերի, որ նշանա սեքսուալ, որ նշանա կրկոտ, որ նշանա ավելի շատ սեր զգացող, սեր տվող, դրանք հարաբերական են, այդպես չի, ոնը խոյերի համար, նախկին տղամարդ տարբերա, երկուսին նույն բանը չես կարող ասել, հետո դեկատաներ գոյությունը, նայած ով որ տաս-տաս դեկատա փոխում է, որ մեկին որն է, տարբեր են, նույնը չեն, խոյերի համար հասարակ միայն ես մի բան ասեմ, որպես առաջին նշան և կրակի նշան, խոյերի իմպուլսիվն են, պահիտակ պորտկող են, խոյերն առաջնորդ են, բայց խոյերը նաև զոհ են, խոյերի համար անկողինին համարում են էգոիստ, ես նա իրանց էգոիստ են, խոյին պետի անթաց սիրեն, անթաց սիրեն, ինքը չի ուզում ընդ սիր, ինքը սիրվել է ուզում, կենդանակերպեր կան, որ շատ սիրում են համբուրվել, համբուրվել իրանց համար ավելի մեծ է, քան անկողինը, կենդանակերպեր կան, համբուրվելու ուշադրություն չեն դարձնում, անմիջապես անկողին են ուզում, դա կիրքն է, ես էլ ինչ ձև էստեղ բացատրեց, որ դա սեր է, դա սեքս է, դա կիրք, ցուլերը, ցուլ չեմ ուզում ասեմ, ինքը հորտն է, որտեղ թարգմանություն է, աստղաբանությունը ռուսերենից հայերեն, որ թարգմանում են, շատ սխալ թարգմանության հիման վրա, ուտեն շարունակվում, ոնց որ աստրոլոգիա, լոգոն խոսքն է, աստրո տեզերքն է, թարգմանությունը շատ սխալ են թարգմանում և ասում են աստղագուշակություն, աստղագուշակություն չի, դա սխալ թարգմանության հետևանքն է, աստղաբանությունը, հիմա նայեք, երկրորդ կենդանակերպը ռուսերեն ծիլեցնա, ծիլեցը, հորդը, բայց ոչ ցուլը, եթե ցուլ ասենք, պետք է ցլիկ ասենք, որտեղ դա ծակուպն է, ցուլիկն է, ցուլերի մոտ բոլոր, ես այսպես ասեմ, բոլոր 12 նշաններին, եթե ասեմ, ինքը սխալ դուրս կգա, ու ես ինքս ինձ կհակասեմ, հողի նշաններ, տարերքները, հողը, ջուրը, օդը, կրակը, բոլոր կրակի նշանները կրկոտ են, որպեսի հստակ մարդիկ հասկանան, որ մի կենդանակերպը ինչպիսին է, և սեքսուալ առումով, և սիրային, և գործերի, որ ասում են, ես ես կենդանակերպն եմ, այսպեսին եմ, դա այդպես չի, ընկերներ ջան, ժողովուրդ ջան, հասկացեք, յուրաքանչյուր զնակ, այդը կենդանակերպ իր մոլորակ ունի, Վեներա, Մարս և լուսին,
Ջրային նշանները հիմնականը լուսինն է։ Հիմա եթե մարդը լինի այդ խեցգետին, լուսինը պետքա լինի խեցգետին։ Համարենք ինքը դպեսի կարողա լինի առյուծում։ Դրա համար այդքան ճիշտ չի դուրս գալի։ Ամենաճիշտը, ավելի ճիշտը, ավելի գրագետ ասելն ու հասկանալը տարերքներով պետք է նայվի, տարերքով։ Որ գրագի նշանները ինչպիսին են, հողի նշանները ինչպիսին են, նոթին ինչպիսին են, սա ավելի ճիշտ գրագետ կհասկացվի, կընդունվի, քան ասես հորթերն էսպեսին են, առյուծները սենց են։ Հիմա տեսեք, գարասկոպները շատ լայն է, աստրոլոգիան շատ լայն է, կենթանակերպերին այսպես կարճ-կարճ բաներ որ գրում են, մարդիկ էլ այդ կարճը կարդում են ու գիտեն հետ այդպես է։ Ես ավելի շատ լայն եմ նայում ու տարբեր-տարբեր գրականություններից եւ բաց էլ պրակտիկան։ Եթե վերցնենք ցուլիկներին, հորտիկներին, իրանք ինչպեսին են անկողնում, ամենից կրկոտ են, հակառակ նշանը իրանց կարիճն է, եւ սեքսը եւ գիրքը իրենց մոտ կա, բայց սեքսը դա արվեստ է։ Գեղեցիկ պետք է լինի ամեն ինչ իրան, ցուլիկը պետք է ուտի շատ համով, ուտելի կող կլինի, սիրուն, ինչ որ մի բան գեղեցիկ, այդ բոմերը, ռոմանտիզմը, բան, նա սիրում է դա։ Երեխեն ո՞նց է, որտեղ հորթիկ են, իրանք չեն աճում, իրանք միշտ մանկական են, ամեն ինչը գեղեցիկ պետք է լինի իրանց մոտ և համով, անկողինը մաքուր, այդ անկողնի մաքրությունը նաև կույսերի մոտ կա, որ իրանք ամեն ինչ մաքուր, բայց կույսերն էլ, ես այդ բառը ո՞նց ասեմ, քթի մազ են։ Հիմա կնեղանակ ասեն, ինչի տենց ասեցիր, այդպես է։ Հումորով մոտենան բոլոր կենթանակերպերին, հետո գալիս են դեղով, երկվորակները, երկվորակներն էլ ինչ տեսակ են, օդի նշանը, ազատություն, օդ, մաքուր օդ, ոչ մի կենթանակերպ, այդ մարդ տեսակը վերցնեն, կենթանի թողենք մենք կոմելը, մարդը, չի սիրում, որ աղմուկ լինի, կողքից նկատեն, դե թեկուս են զուգեր ամուսները կան, ընտեղ կեսուր կեսրարը քնում ու զուգերը ստեղ են, այդ աղմուկների սայներից արդեն կաշկանդվածությանում նիլյուն ման նաև զսպածություն, որը բերում է նաև հիվանդության ու բերում անբավարարվածության։ Կարիչների մասին, որ շատերը գիտեն, ես չեմ սիրում կարիչներին, ինչի չեմ սիրում, որտեղ իրանց մեջ թույն կա, ու շատերն ինձ ասում են, որ մենք լավն ենք, մենք բարի ենք, հա եթե կարիչ իր վրա աշխատեց, պետք է աշխատի ինքը բարի լինում ու լավ լինում, հիմա կարիչի մեջ այդ թույնը, այդ չարությունը, այդ վատը, ինքը անկողնով արտահայտում, որ բռնաբարում են, շատ կարիչներ բռնաբարող են և սիրում են բռնաբարվել, հիմա այսպեսի բան ասեցի, որտե ինձ մոտ կա իմ աշխատանքի մի պրակտիկայում դա կա, հիմա այնքան կարիչ կա, որ իրան բացարձակ դա չել հետաքրքրում, ասի դու սխալ բան ասեցիր, այդպես է, առույցները քանի որ թակավոր են համարվում կենդանական աշխարհում և լիդեր են, իրենք երբեք առաջ, իրենք թույլ չեն տա, որ իրենց նսեմացնեն, ցածրացնեն, ինքը պետք է հարցակվի, ինքը այ հետաքրքիր բան առուծի համար ասում, այ հիմա հիշեցին նոր, տեսեք ինչ ասեմ, ավելի մեղ բաներ ասեմ, եթե առուծ ուզում է իր զոհին հասնի, աղջիկ կլնի թե տղա կլնի, հիմնականը տղամարդկանց մասին է ասվում, սիրուն, վարդերի մի մեծ բուկետ աբերում, մի մեծ փունջ աբերում վարդերի, որը փշեր կա, գիտենք, ու գեղեցիկ բան, այս զոհը շատ ոգևորված վերցնում այդ բանը, հենց հասավ զոհին այդ փունջով, անենց է հարվածում, որ այդ փշերը սկսում այդ զոհին ծակծկել, այսպես գրվում է, հիմա ինչքանով է ճիշտ ասեք, ու առույցները երբեք չեն սիրի հանկարծ ասեն աչքիդ վերև նուք կա, ու տեսեք ես ինչ ասեցի առույցին, դրա համար ես չեմ խոսում կենթանակերպերից, որտեղ եւ լավը կա, եւ վատը կա, եւ դրականը, եւ բացասականը, կենթանակերպեր կան, որ ահավոր էմոցիոնալ են, իրանց չի կարելի ոչ մի անզգուշ բառ ասել, մարդը չի կարողանում իր ինչ որ միտք, երազգացմունք, ինչ որ մի բանը արտահայտի, անկողնով է տալի, մեկը կա սադիստորեն է մոտենում, մեկը կա փաղաքշորեն է մոտենում, մեկ էլ կա մեջ կանում քնում է, օրինակ տղան վատկարտից շատ էր կա, որպեսի ցավ պատճառի, ինչ որ միտեղ ասենք վիրավորվել է, նյարդայնացել է, կամ ես թե կուս կնոջի ցեղը, բռնաբարության նման է մոտենում, սադիստորեն է մոտենում իր զոհին,
Nu, cine zocincere zoha hamarvum, etpes a. Hima asenk inka vairenia choban, etpes ce. Tramor kirkna, tah amente hosuma kirka. Isk sex darte narvesta duinkat vonskanes kehetsikta. Shatates asmeke knank spavink sirov. Sirov. Ce asum knank sex aneng, knank kirkaneng, knank knank irahet merzena. Spahvenk sirov, saia gheret, et barre hencem pe șeasu. Spahvenk sirov, aio, pet ca menis gheret ciclini. Et momer, luiser, muiser, ce gite. Cuiser a vleșat tankohni macruțana. Vor te vori în șana, e cuiser ne-l sirov în tanda. Macur pet ca lini amenici, confort lini, hangare. Iura canciur gentana gherbi, dimați gentana gherbi. Բնավորությունները բարբելակերպ պետք է սովորի, սովորի նրանից։ Հիմա կույսերն են ասում, դիմացինը ծուպն է, որը ջուր է, որը գիրք է, գիրք է, մի անդշան ընտեղ սեղ չէ, ընտեղ գիրք է, լուր գիրքը գնում է մաքուր։ Սովորի կույսերը այդ թող, եթե մարդիկ այ այսպեսի մի բան ասեմ, ավելի ճիշտ որ հասկանանք։ Եթե մարդիկ ուզում են իմանան կոնկրետ ինքը ինչպեսի սեքսուալ նշանա, գիրքը ինչպես է իրամուտը, ոնցն անի, որ ճիշտը լինի, թող իր կենդանակերպի դիմացի նշանը կարդա։ Դիմացի նշանը ինչպեսին է, այնց դա սովորի, որը որ վատա մաքրի, որը որ լավա դա անի։ Հենց սա է հիմնական, որ էլ չխառնվենք, դու ես ես, դու ես, քեզ մոտ սա է լավ, դու ես պետի լինի, դրանք հարաբերական են ու սխալը։ Գշերքները ահավոր էգոիստ են, ինչի, դրա դիմացի նշանը խոյնա։ Խոյ իրա գորում է ես, բայց իրա եսը չի պահում, իսկ կշերքը, այո, կշերքը մենք շատ անգամ կշերքը, ահավոր ինքնասիրարված նշան է, ահավոր, իրանք միշտ ճիշտ են, իրանք միշտ պահող են այդ բալանս հավասարակշռվածություն, որ ասում ես, մենք շատ հավասարակշռված ենք, ու զուր չի, որ արվեստագետների, հատկապես երգիչների մեջ շատ կան կշերքներ։ Իրանք պետք է բեմ դուրս գան, անպայման ցուցադրեն, խոսեն, իրանք գեղեցիկ խոսում են, իրանք հանգիստ խոսում են, բայց էգոն ահավոր է իրանց մոտ, ահավոր էգոն են, ինքնասիրարված և երբեք չեն ասի, որ իրանք սխալ են, իրանք ամեն ինչ գիտեն։ Նախ բոլորիս մոտ էլ այդ էգոն կա, որ իմ անկողնում են, իրանք այդպես են կլինեն։ Եվ հետո կենդանակերպերի կինտղամարդ կա, ինյան, տղամարդում նշանա կշերքը, պետք է իրան, շատ իրան ձիկ պահի, ձիկ, ես եմ, ասպետ եմ, այդ է իրանք ունեն, ու եթե իրանց վրա ուշադրություն չեղավ, իրանք մի բան կանեն կժոտ։ Ինքան հարազատ մարդիկ ունեմ աղեղնավորներ, դրա համար չեմ կարող ինչ-որ մի բան ասի, բայց ես էլ իմ բնույթով այնպեսին եմ, որ իմ աշխատանքի մեջ քննադատողի դերում եմ, ես չեմ կովում, ու իմ այցելուները շատերը գիտեմ, որ ես չեմ կովում, եթե ես կովեցի, ոչ մի լավ բան չեմ անում։ Պետք է մարդու սխալներն ասես, որ ինքը շատ գիտե չի, ինչ են գալին, չեն ինձ հարց տալիս։ Դե իրոք սխալը մարդու ասես, սխալ կողմերը ասես, որպեսզի մարդը շտկի ու կյանքում ճիշտ ուղի բռնի ու գնա։ Այս հիմա դրա համար իմ աշխատանքը համարվում է խրատ խորհուրդ։ Աղեղնավորները երկակի նշան են, ինչպես երկվորյակները։ Տես աղեղնավորը դիմացը երկվորյակը։ Ես էլ եմ ուզում կրկնեմ, աղջիկին տղամարդ տարբեր են, նույնը չես կարող ասել նույն կենդանակերպի, որ բոլոր տղամարդիկ շատ սիրում են, ոնց ասեմ ես այդ բառը, մանգալ ասեմ, թե դավաճանել ասեմ, չգիտեմ ոնց ասեմ, եթե կին ունի, ընտանիք ունի, իհարկե դավաճանություն է, եթե ամուսնացած չի, պետք ասեմ մանգալ, անընդհատ պետք է կյանքում իրանք փնտրեն գտնել, անընդհատ այդ փնտրտուկը իր մոտ կա, և տեսնում են ու գնում են։ Հիմա այսպեսի օրինակ բերեմ աղեղնավորին, որսին ուզում է գնա իր եղնիկի խփի, եղնիկա տեսել, հետևից ուզում է, ու նետաձիգն է, չմոռանանք, ինքը լավ տեսնում է, համարվում է մետկի ստրիլոկ, չգիտեմ հայերեն ոնց են ասում, եղնիկին է տեսել աղեղնավորը, վազում է իր եղնիկի հետևից, հանկարծ այդ պահին կողքից մի նապաստակ է հայտնվում, տեսնում է թոթոլ սիրուն նապաստակը, հիմա եղնիկի հետևից վազի, թե նապաստակին։ Մտածեք աղեղնավորներ ջան, այնքան դու վստահ ես քո ուժերին, որ այն եղնիկը մեկականն է լինելու, խփելու եմ, ու վազում է նապաստակի հետևից, միջև հետ գա եղնիկը փախել է վաղուց,
Ինպես որ քո այդ նպատակներդ արի դու գնա մենակ մեկի հետևից, ոչ եղնիկ խփի, ոչ նապաստակ խփի։ Այդտեղ ճյուղները ահա որ ծայրահեղ նշան են, հողն է իրենցը, համառ չոր են, այստեղ շատ անկա, հիմա արդեն ասեմ, որ Լուսինը ումը որ գտնում այդտեղ ճյուղում, ու որ գիտի նայել է իր քարտեզը, չորություն է տալիս, չոր, ինքը չոր նշան ընդհանրապես։ Ծայրահեղ նշան են, 50-50 է իրանց մոտ կյանքը, կամ շատ լավ, կամ ոչ մի բան, իրենք միջինը չունեն։ Եթե եսպեսի բնորոշում եմ, տալ այդ նույն բանը նաև անկողնում է, պետք է անկողին առանձնացնեն կենցաղից կամ ինչ-որ աշխատանքի մեջ։ Իրանք կամ պետք է լինեն բարձր դիրքի, կամ ոչ մի բան, հասարակ։ Իրանց չորությամբ, իրանք եթե հակառակ նշանը Խեցկետինն է, որը ջուր է, որը էմոցիա է, մի քիչ մեղմ լինեն, հետո հիշողություններ ունի, շատ լավ հիշողություն են ունենում։ Այդտեղ ջուրները ապրում են քարերի վրա, լեռներ, սարեր, բարձր տեղեր։ Եթե գայլը գալիս է, իրանք անմիջապես բարձրանում են վերև, անմիջապես, այդ տվելա բնություն։ Հետո որ այդտեղ ջուրը վերևից գլորվում է, ինքը գլորվելով, հարվածելով ընգնում է, այսինքն ուզում ես շատ մի թորթորացի, շատ քիթդ մի տնգի, որտեղ դու կարող ես գլորվես ու ամեն գլորվելը հարված է քեզ տալու։ Ես Լուսինը, ում Լուսինը գտնվում այդտեղ ջուրում, հատկապես կանանց մոտ, դա տալիս է չորություն և կոպտություն, որը տղամարդուն վանում է, բայց իրանք հրաշալի մայրեր են լինում, իրանք լավ երեխաներ են դաստիրակում, ամեն ինչ անում է իր ընտանիքի դաստիրակության, բայց ընդեղ են մեծ սերը չի տալիս, չոր, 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 ու նման շատ է լինում, որ դավաճանություններ է լինում այդ կանանց, որտեղ գնում անտեղ, որտեղ կա փափկությունը, միջալուց այդ աղջիկ բան ձեզ ասեմ, տղամարդիկ շատ թիթիզ կանայք են սիրում, որտեղ իրանց հետ հեշտ է, պճնամոլ, թիթի, սիհի, հահա, բայց այդպեսիների հետ էլ իրանք կյանք չեն կապում, սիրում են բոլոր տղամարդիկ լուրջ կայացած կանայք են սիրում, բայց իրանց հետ չեն կարող, որովհետև տղամարդը անդադ ուզում է, ինքը երեխա է, չի հասունանում, յուրաքանչյուր տարիքի տղամարդ անդադ գորգորանքի բաղակշանքի կարիք ունի և չի հասունանում։ Դրա համար ես շարչատ եմ ասել, կանայք, ձեր ամուսիններին, ձեր մեծ տղայի տեղ դրեք, սիրեք ու փաղաքշեք, ինչ էլ ուզում արեք, եւ էլի կարևոր մի բան, վերջնական եմ ուզում սա ասեմ, երբեք անկողնում մեջ չանեք ձեր տղամարդկանց, դա համար առաջի սխալնա կնոջ կողմից, չանեք, դա շատ սխալ, ում եք պատժում, ում եք պատժում, ինքները ձեզ, հետո կգնա ուրիշի մոտ, կգնա անտեղ, ով իրան մեջ չանի, ով գրկապած կընդունի, հետո կարծես ես լավ մայր եմ, ես լավ կին եմ, ես եմ իմ ամուսին իմ կողմից գնաց։ Բոլոր կենդանակերպերը փաղաքշանքը սիրում են, եկեք չասենք կենդանակերպել, իմ համար խորթ է այդ բաները, բոլոր մարդիկ սիրում են փաղաքշանք, դա չի նշանակում, որ ես աստղաբանը եմ, կենդանակերպերից խոսում եմ, չէ, պետք է խոսեմ կենդանակերպերից, այդպես չի ինձ մոտ, ես մարդու հետ եմ խոսում, մարդ, թե ինչ կենդանակերպի է, ես իմ աղյուսակ ունեմ էֆեմերիդներ, որով նայում եմ, գիտեմ ինչ իրենից ինչ են ներկայացնում և որը որտեղ ինչ են նշանակում, բայց դա բարձրաձայն չեմ ասում կենդանակերպ, մարդ տեսակի, որտեղ մարդու հետ եմ խոսում, ես ասում եմ բոլոր մարդիկ էլ կրքոտ են, օդի նշան է ջրհոսը, շատերը գիտեն, թե ջրի նշան է ջրհոս բառասելով, բայց ինք օդն է, օդն է և մի պապիկա իմաստուն, որը ձերքին ունի երկու, ինչ ասեմ, թասիկ, որտեղ կա անմահական և կենդանի ջուրը, սա լցնում է, ջրհոսին չի կարելի փակել, չորս պատ, չի կարելի, դա լինի աշխատանքը, թե լինի ընտանիքում, ջրհոսին փակեցիր չորս պատի մեջ, այսպես ասենք մի քիչ կոպիտ դուրս կգա, այն ջուրը, որ լցնում է պապիկը վերևից իմաստուն, պետք է հոսելու տեղ լինի, այսինքն պետք է դուրս գա, եթե դուրս չգաց, ինքը մնալու է փթի նեխի, հոտ գա, դա հիվանդությունն է ջրհոսի, որտեղ ջրհոսի մոտ հիվանդությունները շատ են, բայց իրենք հիվանդոտ չեն լինում, և ջրհոսները երկարակյացել են լինում, եթե իրենք իրենց կյանքը չեն կարճացնում, հիմնականը նևրոզներն են իրենց մոտ, որտեղ իրենց փակել են, նստի տեղից դուրս չգաս,
չի կարելի։ Կամ հիմնարկը որտեղ որ ինքը աշխատում է, պետք է անպայման, եթե այդպես չի ներս ու դուրս չի գոնե մարդկանց պետք է տեսնի։ Շփում ունենա մարդկանց հետ։ Հակառակ նշանը ջերհոսի առյուծն է։ Որ գիրքն է, առյուծը գիրք է։ Օդը ջերհոսը, որ պետք է դուրս գա անպայման, շփվի բնության հետ, շփվի մարդկանց հետ, այդ ջերմությունը, գրկախառնությունը ախար հոգնում են ջերհոսներ, իրենք շատ են ուզում, թե աղջիկ, թե տղա, իրենք շատ առանց պարտնյոր չեն կարող, առանց գործընկեր չեն կարող, բայց շատ ես ջերհոսներ գիտեմ, որ իրենք մենակ են, հատկապես կանայք, չունեն, կողակից չունեն, ինչն է պատճառը, ազատության տենչն է, բավական է մեկ իրան ճնշեց, չթողեց, որ ինքը շնչի, ինքը կողա բաժանվի։ Ամենակրքոտ նշանն է ծուկը։ Ծուկը երկակի այս կողմ են կողմ աննայում։ Եվ ունի գիրկ, եվ ունի սեքս։ Երկուսն էլ հավասար գնում է, երկուսն էլ ուժեղ է։ Որ ասում է ծուկը ջրում, այդ վիճակն է, որ անկողին է լավ, պետք է իրան կրքոտ նշան է, կրքոտ են։ Եվ կին և տղամարդ առանց ծուկ ընկերոս չի կարող։ Չեն կարող ու ծկներին ընդհանրապես բեղնավորումները իրանք հաճախակ են բեղնավորվում, լավ է դա իրանց մոտ, բայց եթե չի գտնում, գիտեք ինչ, ես ինձ որ պրակտիկան նայում եմ իմ այդքան իմ աշխատանքի, ինչքան ծկներ կան այդ հիմնականը, շատ-շատ ծկներ կան, որոնք որ ուսուկ ընկերները չկան, կամ ամուսնացած չեն, բաժանված են, կամ մի քանի հատ ամուսնանում են, ինչից է տենց գալիս, անկողնում իրենց պահանջը շատ է, այդ հարցն էլ եմ տալիս, ամեն ինչը մանրանում եմ, անկողն ու շատ ու քիչը որն է, սա էլ եմ նայում, որ իրենց հետ զրուցում եմ, ծուկ կանացից չեմ բավարարվում, չեմ բավարարվում իրանք, ինչքան պետք է լինի, որպեսի բավարարվի, այստեղ հաճախակի լինելը չի, որ հաճախակի պետք է լինի, դա էլ այն բավարարվածությունը իրենք չեն ունենում, դրա համար իրանք միշտ մաշկի խնդիր են ունենում, մեծամասնության ծկները, կանաց մասն եմ ասում, մաշկային խնդիրներ են ունենում, այդ անբավարարվածությունից է գալիս, դրա համար իրենք կրքոտ են, իրենք այդքան սեքսուալ չեն լինում, բայց իրենք կարող են սեքսուալ հակնվեն, շպարվեն, իրենց պահեն նտենց, բայց այդ մի քիչ, այդ սեքսուալ չի, ինքան բաներ կա, որ մարդիկ դա ճիշտը չգիտեն, էլ այդ վուլգարիզմը սեքսը չխառնի, սեքսը գեղեցիկ մի բան է, բայց բաց հակնելը կամ ինչ-որ մի ձևի վուլգար, ես շատ գիտեմ, շատ-շատ գիտեմ, որտև իմ մոտ այդքան տարիներին պատկերացրեք, ինչքան ձևի կարգի մարդիկ են գալիս, ամեն կարգի մարդիկ գալիս են, և վարքը, և բարոյականությունը, և տարբեր, ինչքան մարդկություն կա, այդքան բնավորություն, այդքան վարքագիծ կա, մեծամասնության կանայք անընկեր են, բաժանված, ամուսնալուծված կամ ամուսին չունեն, ինչից է դա գալիս ընդենք, եթե հիմա նայեն Կառասկոպի վիճակի, Կառասկոպի, որ իրան այսպես եղավ ճակատագիրը սենց ստացվեց, ամեն ինչը բնության մեջ զույգերի կապում է անկողինը, զույգերի միջև կապում է անկողինը, միշտ եղել է կա ու լինելու է միշտ, ինչի է այդպես, դա ծնունդի գաղափարն է, ծնունդն է, մարդ ծնվելու, բայց մարդ չի պարկում անկողին, որ երեխա ունենա, այդ չի մտածում, եթե նոր ամուսնած ոչ մեկն էլ, եւ քանի որ գիրքը խոսում, այնտեղ երեխայի մասին չի խոսքը, դա լինում է իրան իրը, ու այսքան բաներ ինչ որ եղավ 20 թվականի մեր հայ ժողովրդին ու այս երեխաների 18-19 տարեկանի, այդ տարիքի վրա շատ են ֆիսվում, դա հետո կբացատրություն ունի ինչի, այն մեր սպիտակեղենը չախտոտեն, չմխտրեն, չապականեն, սպիտակեղենը, անկողինը, բիլյոն, զուգերը իրար հետ եթե ամուսնացել են, ուրեմն պետք է մաքուր գնա ու երեխաներ ծնվեն, որովհետև հրաշալի տարի է 22 թվականը երեխաների ծնունդի, ոչ թե այստեղ գիրքը խոսի, այլ սեքսը խոսի,
Սեքսը եւ սերը խոսեդ մեր զեցումը թող սիրով լինի, համով լինի, հավեսով լինի, սիրելով լինի ամեն ինչ այդ աստվածային սերը, որ հրաշք երեխաներ կան այս աշխարհ, սիրո պտուղներ լինեն բոլորը, բոլորը սիրո պտուղ լինեն, մարդիկ չեն կարողանում տարբերեն սերն ու սեքսը, բռնաբարության ամուսիններ կան սադիստ ձևով, անասնական ձևով են իրենց կանանց մոտենում, դա նաև հիվանդություններ ա բերում, ցավեր ա տալի կնոջը, որ հաջորդ անգամ չի ուզում անկողին պարկի, որովհետև սեքսի մեջ կա անկողնի մեջ կա անգրագիտություն, սա անգրագիտությունն ա, մի քիչ շատ կարդան, գրականություն հիմա փարքաստո ինտերնետը այնքան բան ա գրում, կարան բացանեն կարդան ինչ որնա ճիշտը, որն ավելի լավը, եւ վերջի բառով կուզենա եզրափակե այս այսօրվա մեր զրույցը, թող անշահախնդիր սեր լինի, սեր լինի, սեր, սեր հասկանանք ինչ բան ա սերը վերջապես, աստվածային սերը, եթե մարդ անդադար աղոտ կա անում, տիրոջ հետ խոսում ա, որ հենց սեր ա նշանակում, թող տիրոջի ստախնդրի, Տեր Աստված, բաց արեք մեր մեծ սիրո հասկացողություն ու սիրո գաղափարը, որպեսի բացի մարդը հասկանա սերն ինչ բան ա, ու ժողովրդը մեր իրար սիրի, անկողնային սերը դա էդ էդ սերը չի, սեր պիտի լինի երկու մարմին, երկու մարդ, որ դառնա մի մարմին, հոգևոր ու մարմնական սերը չխառնենք իրար, մի մարմին, բոլորիս մեջ պետք է այդ հոգևոր սերը լինի, պատերազմ չլինի, այսքանը։